Նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, ինքս էլ չգիտեմ։ Արդյոք քեզ երբ եմ տեսնելու, ձմեռ ու ամառ, աշուն ու գարուն, իսկ ուր է տարվա մեր եղանակը, այն 5-րդը։ Նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, ինքս էլ չգիտեմ։ Դու նկատել ես, ձմեռ ժամանակ անհնարին է անցնել անտառային ծանոթ տեղով, որով անցել ես ամռան օրերին, քանի որ ցրտից սաստիկ կուչ գալով ու ձյան բեռան տակ ճկվելով խղճուկ, ոստ ու ճյուղերը փակում են ճամփատ, իսկ մթնշաղին կամ աղջամուղջին ճանկռում են դեմքդ աչքից սպառնում։ Ես քայլում էի աղջամուղջի մեջ ու քայլում էի նաև մտածիր արդյոք, մտամփոփ արդյոք, միթե նույնը չէ։ Ու ես հասկացա, որ երբ հուզված ենք, մենք թաքցնում ենք մեր խեղճ ձեռքերը, երբ անվստահ ենք, մենք թաքցնում ենք մեր խեղճ ոտքերը, իսկ երբ են մարդիկ թաքցնում դեմքը, գուցե ամոթից, ես չեմ ամաչում իմ սիրո համար, գուցե կարոտից, ես ուզում եմ քեզ տեսնել բաց աչքով, գուցե ճանկռտող ճյուղերից այս չար, գուցե այս ցրտից, որ ճկում է ինձ և ստիպում է կուչ գալ խեղճորեն, կուչ գալ եմ ուզում քո թևերի տակ։ Նա է ավարտում, թե ես նրա տեղ ինքս էլ չգիտեմ։ Իմ այս հարցերին մի պատասխանիր, բայց պատասխանիր լոկի մեկ հարցին։ Գարունը անցավ, ես քեզ չտեսա։ Ամառը անցավ, ես քեզ չտեսա։ Աշունը անցավ, չտեսա ես քեզ։ Ձմեռն էլ կանցնի, չեմ տեսնի ես քեզ։ Իսկ ուր է տարվա մեր եղանակը, այն 5-րդը, միթե չի գալ։